Սարդարի դատավարություն, Նորքի գործի դատավարություն, Սամվել Բաբայանի դատավարություն են 30 մանրադարում։ Հեղափոխությունից հետո այդ նույն դատավորները, որոնք ժամանակին ոչ մի ինչ-որ չէին իրականացնում խափան միջոցի փոխելու եւ այլն, համար եւ ինչ հիշում եք, թե ինչ իրավիճակ է տիրում այդ դատարաններում, ինչ է կատարվում, ոնց են հեռացնում փաստաբանների դատական նիստերից, նշանակում այդ փաստաբանների եւ այլն, եւ հանկարծ հեղափոխությունից հետո այդ նույն դատավորները սկսեցին խափան միջոցները փոխել եւ ազատ արձակել այդ նույն ապաստանյանները։ Այդ նույն դատավորները չէին։ Եվ ես մի բան եմ համոզված, որ դատավորները անկախ այնից, թե որ ռեժիմի ժամանակ են նրանք նշանակված, նրանք միշտ հարգանքով ծառայում են այդ օրվա իշխանություններին։ Ես ունեցի օրինակներ։ Այդ ոչ ավելի նույն դատավորը դուրս եմ գրում։ Ինչ կատարվեց, կամ ես ծրտի ընդադրում, կամ եղել է ուղղակի ցույցում նրանց, որ արդեն այդ գործերով նրանց ազատ արձակեն, կամ իրենք զգալով իրավիճակի փոփոխությունը, որպեսզի լավները ավելի խոսակցություն չի զանգված այն ճնշումին փոխել են։ Իմի այդ դատավորները լավն էին, թե վատն էին, դեռ լավը դարձավ։ Ես ռետորական հարցում բարձրացնում։ Այն որ նախկին ռեժիմի ժամանակ, ինչպես ընդունված ասել, կային հատուկ այն դատավորներ, որոնք երբեմն իրենց խղճի համաձայն ինչ-որ բան էին որոշում կայացնում, ինչ-որ բան էին որոշում կայացնում, դրանք հատուկ են դեր, եթե դրանք հայտնի են, իսկ մահումներ չեն տա։ Կային հատուկ են այդպիսի դատավորներ, կային, որոնց այդպիսի գործեր չէին տալիս, նույնիսկ մի առիթով դերևս անժամում եք, ես ասացի, որ նույնիսկ մի քանի անուններ, որոնք արդեն մասնակիտացված են քաղաքական գործեր քննելու մեջ։ Ինչ վերաբերում է Տիգին Սապարյանի ասած 2008 թվականին, այդ իրավիճակը Տիգին Սապարյանը Հայաստանում 95 թվականից է գործում։ Եվ որ սահմանադրությունը թուբեց այս սահմանադրությունը, որով դատական ամբողջական մարտակից եւ ավելի ժամանակացույցի ճիշտ Սա մեկ, երկրորդը, այդ ինչու հիմա, եւ ինչու, երբ որ առաջին դատավորը, վերակնիչի դատավորը, ապանա, ես հիմա ինչ որ ասեմ, ես գիտեմ այսօրվա դրամատությունները, որ պետք է միանգամից կարող եմ իմ ասածները ընկալվել որպես կոճիանի պաշտպանություն։ Սա պարզոնակ մտածողություն է, եւ այստեղ հավատակնության հարց չկա, այս ուղի հարցերը բարձրացնում։ Այդ ոնց է, որ Ազարյանը, երբ որ ազատ արձակեց Քոչարյանին, այդ ժամանակ առաջին անգամ հանկարծ հիշվեց արտանցումային արդարադրության մասին։ Եվ մեկ էլ հիմա, երբ որ այս դատավորը նույնպես խափան միջոցը փոխեց։ Այսինքն, ինչ նկատում, այսինքն բոլոր դատավորները միջ այդ նորմալ ծառայում էին, հիմա հանկարծ ինչ-որ դատավոր պայմանական ասած ինքնուրույնություն ցուցաբերեց, եւ ուրեմն ժամանակն է այն դատավորների, որոնք այսպես պայմանական եմ ասում, ժողովրդի պահանջը չեն կատարում, նրանք պետք է ազատվեն։ Հիմա ժողովրդի մասին։ Եթե մենք վերցնում ենք ժողովրդի պահանջով պետք է կատարվեն դատական ակտերը, ապա կարելի դատարանները վերացնել եւ անցնել ինչի դատաստանի։ Նախ, որովհետեւ անկախ դատական իշխանություն չի նշանակում, ես շեշտում եմ, մեծամասնության իշխանություն։ Ժողովրդավարությունը գործադիր իշխանության ձևավորումն է, որ ես դի միջոցով ժողովրդավարության մեծամասնության ժողովրդի մեծամասնության կողմից մեծամասնության իշխանությունը իշխանում է, ոչ թե ժողովրդի, այլ ժողովրդի մեծամասնության կողմից ձևավորված իշխանություն։ Ի տարբերություն գործադիր իշխանության, դատական իշխանությունը պետք է չլինի մեծամասնության իշխանությունը։ Դատական իշխանությունը տարբեր երկրներում տարբեր ձևեր են մտածել, որոնք չլինեն նրանք ժողովրդի մեծամասնության իշխանություն, դրանք լինեն անկախ ժողովրդի մեծամասնության իշխանությունից։ Իսկ այսօրվա ելույթը պարոն Փաշինյանի կարծես թե այն է, որ բան է, այդ դատավորները պետք է լինեն ժողովրդի մեծամասնության կամքը կատարող։ Ոչ թե պետք է լինեն անկախ ժողովրդի մեծամասնությունից, այլ ժողովրդի մեծամասնության կամքը կատարող։ Այսօր ես ձեռը բայն մնում իմ կարծիքն ասելուց, այս ժողովրդի մեծամասնությունը Ռոբերտ Քոչարյանին համարում է հանցագործ, եւ նա պետք է բանդում նստած լինի։ Անկախ այն ամենից, խափան միջոցը փոխված է, թե ոչ, եւ քանի որ մեծամասնությունը այդպես է բանում, դատավորը պարտավոր է մեծամասնության կարծիքի փաշի նստել։ Ես համարում եմ, որ այսօրվա այդ ելույթը եւ հետագա գործընթացները, որոնք պետք է ընթանան, իմ կարծիքով դրանք քիչ ապերս ունեն իրապես դատական անկախ համակարգի ստեղծման այդ դատարանների մնացածներին։